Նախ շատ լավ հնարավորություններ հանդիպելու այն մարդկանց, ում ճանաչում ես վաղուց, տարբեր իրավիճակներում, քաղաքական, հասարակական գործընթացներում, եւ հանկարծ քննարկում ես գործեր, որոնք վերլուծական մտածողության հետ են կապված։ Երկրորդ հնարավորությունը այն էր, որ կարճ ժամանակում հետաքրքիր թեմաների եւ հետաքրքիր աշխատությունների քննարկում տեղի ունեցավ, ինչը շատ կարեւոր էր վերահաստատելու այն փաստը, որ բոլորս այսօր կարիք ունենք որոշակի երևույթներ այլ կողմից նայելու եւ գնահատելու եւ նաեւ էլի զարգացնելու քննադատական վերլուծական մտածողությունը։ Եվ երրորդ սպասելիքների առումով պետք է ասեմ, սկզբում մտածում էի, որ թեմաները բարդ են եւ չենք կարողանա ամբողջական քննարկման հասնել, բայց ձևաչափը այնպիսին էր, որ հնարավորություն էր տալիս նախ խնդրին մոտենալ այնպես, որ կարծիքներ հնչեն եւ ձևակերպումներ լինեն եւ քննարկվեն կոնկրետ հատվածներ, երկրորդ նաեւ հնարավորություն էր բացահայտելու, թե ինչպես են մտածում օրինակ ինտելեկտուալ մարդիկ, այսինքն ֆոկուս խմբային հնարավորություններ, որը դիտարկումների շատ լավ առիթ է։ Շնորհակալություն։